Առաջին ալիք Ամերիկայի եւ առաջինի լատվական ալիքի եթերում հարցազրույցն է, բարև ձեզ։ Մենք այսօր մի շատ կարևոր թեմայի մասին ենք զրուցելու։ Միացյալ Նահանգներում ստեղծվում է մի հիմնադրամ, որը պետք է աջակցի Հայաստանի մայր բուհի Երևանի պետական համալսարանի զարգացմանը։ Հիմնադրամի ստեղծման նպատակների եւ գործառույթների եւ նաեւ առաջիկայում սպասվող իրադարձությունների մասին այսօր մեզ մանրամասներ կհայտնի Երևանի պետական համալսարանի ռեկտոր Հովհանես Հովհանեսյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, պարոն Հովհանեսյան, հրավերը ընդունելու համար։ Եվ այսպես Երևանի պետական համալսարանի բարեկամներ, շատ հնչեղ է, բայց մի փոքր հասկանանք ինչի մասին է խոսքը։ Պատմեք, ինչ հիմնադրամ է սա, ինչ մտայնությամբ է ստեղծվել, ինչ նպատակով եւ ինչ գործառույթներ ունի այն։ Նախ շնորհակալություն հրավերի համար։ Ուզում եմ նշել, որ համաշխարհային փորձառությունը բուհական համակարգի ցույց է տալիս, որ բուհերը կարողացել են զարգանալ հենց անձեռնմխելի կապիտալով, հիմնադրամների շնորհիվ կամ endowment fund-երի շնորհիվ։ Եթե համատության կամ ուղակի զուտ օրինակ ոչ թե համատության համար ասենք, Harvard-ի համասանի endowment-ը մի քանի, եթե միլիարդ դոլարը, եթե ոչ 100 միլիարդ դոլարը արդեն անցել է, եւ մնացած բույերը այսպես, որտեղից նրանք գեներացնում են հիմնականում այդ գումարներից եկող տոկոսները եւ օգտագործում են տարբեր նպատակների համար՝ գիտական նպատակներ, ուսանողական կարիքներ եւ այլն եւ այլն։ Ցավոք սրտի Երևանի պետական համալսարան եւ այլ բուհերը հայկական այդպիսի հիմնադրամներ չունեն։ Մենք ունենք մի փոքր հիմնադրամ ժամանակի ստեղծված AGB-ում, բայց այս քայլով մենք փորձ արեցինք մեր սեփական հիմնադրամը ունենալ եւ հատկապես ինչու Միացյալ Նահանգներում, որովհետեւ Միացյալ Նահանգներում կենտրոնացած է Հայաստանից դուրս գտնվող մեր շրջանավարտների մի ստվար հատվածը։ Մենք ունենք ավելի քան 100,000 շրջանավարտներ, ավելի քան 100,000, եւ միան LinkedIn համակարգում օրինակ գրանցված ունենք 35,000-ից ավել բաժանորդներ կամ հետևորդներ, ինչը ենթադրում է մենք հսկայական ներուժ ունենք, բայց այդ ներուժը մենք տարիներ շարունակ չենք օգտագործել, որովհետեւ յուրաքանչյուր բուհի հիմնական շարժիչ ուժը ոչ միայն իր ուսանողներն են, այլ նաև իր շրջանավարտները, որոնց տվյալ բուհը տալիս է կրթություն եւ ճանապարհում դեպի կյանք, հետակայում այդ գիտելիքները նրանք օգտագործում են իրենց ամենօրյա աշխատանքում եւ կյանքում։ Այս հիմնադրամի նախ սկզբից ստեղծվեց Friends of Yerevan State University, Երևանի պետական համալսարանի բարեկամներ կամ ընկերներ կազմակերպությունը, որին կից լինում է հիմնադրամ։ Մեզ այս հարցում բավականին աջակցություն է ցույց տվել արևմտյան թեմը իդեմս Հովնաս Սրբազանի, եւ ստեղծվել է այդ հիմնադրամի հոգաբարձուների խորհուրդ, որտեղ մտել են հանրաճանաչ մարդիկ, երկու բժիշկներ, երկու իրավաբաններ, երկու պրոֆեսորներ, UCLA Fresno եւ այսպես տարբեր ոլորտներում հաջողություն գրանցած մարդիկ։ Մեր համար շատ կարևոր էր նաև, որպեսզի այն բոլոր մարդիկ, որոնք կորոշեն, որ ինչ որ կերպ աջակցում են Երևանի պետական համալսարանին, վստահություն ունենան, որ այդ գումարները թափանցիկ են լինելու, ծախսվելու եւ հաշվետվողական։ Նախ պետք է ասեմ, որ այդ գումարներին մենք որևէ կերպ չենք կպնելու, այդ գումարները մնալու են Միացյալ Նահանգներում, եւ հիմա մենք գտնվում ենք 501E, այսինքն հարկազատման մեխանիզմ ստանալու process-ի մեջ, եւ նրանց գումարները, փաստորեն որոնք կնվիրաբերեն endowment fund-ին, կհարկազատվեն, եւ այդ գումարը մնալու է այնտեղ։ Երևանի պետական համալսարանը օգտագործել է միայն այդ գումարից եկող տոկոսները։ Երբ որ տոկոսներ ձևավորվում են, մենք դիմելու ենք հոգաբարձուներին կամ բորդին, խնդրելու, որպեսզի նրանք հատկացնեն այդ գումարը այս կամ այն նպատակի համար։ Եվ դրանով նաև մենք վստահելիության մակարդակն ենք բավականին բարձրացնելու այս հիմնադրամի շուրջ։ Իսկ հիմնական նպատակադրումները, որոնք պատկերացնում եք, որ պիտի այդ ծախսերի միջոցով հոգակ, որոնք են եղել, արդյոք գույքագրել եք կրթական, հետազոտական, ենթակառուցվածքային, որովհետև նաև դրանց պատճառով է, որ հավելյալ ֆինանսական միջոցներ են հարկավոր պետական համալսարանին։ Այդ Երևանի պետական համալսարանը մայր բուհն է մեր երկրի, եւ հիմնական կադրային բանկը, երբ որ մենք նայում ենք տարբեր ոլորտներում, դա լինի պետական համակարգ, հասարակական մասնավոր ոլորտ, տեսնում ենք, որ Երևանի պետական համալսարանի շրջանավարտներն են, որոնք ներգրաված են տարբեր ոլորտներում, եւ նրանք փաստացիորեն Երևանի պետական համալսարանի դեմքով շարժիչ ուժն են հանդիսանում մեր երկրի։ Աջակցելով Երևանի պետական համալսարանին, մարդիկ աջակցում են Հայաստանի Հանրապետության զարգացմանը։ Սա պետք է բոլորը ի նկատի ունենան, որովհետև աջակցելով կրթությանը, լավ կրթության մեջ ներդրում անելով, նրանք աջակցում են երկրին, հետագայում հզոր եւ ուժեղ երկիր ունենալուն։
մեր հիմնական նպատակը սա է եղել, ոչ թե զուտ Երևանի պետական համասարանին աջակցելուն, այլ Երևանի պետական համասարանի միջոցով մեր երկրի զարգացմանն ու հզորացմանը աջակցելուն, եւ այս հիմնադրամի հիմնական ստեղծման գաղափարը հենց դա է եղել։ Իհարկե մենք ունենք մատնանշած այն ոլորտները, որոնցում մտածում ենք, որ կարող են ուղղվել հնարավոր գումարներից եկող տոկոսները, դա առաջի հերթին վերաբերվում է մարդկային ռեսուրսին։ Մենք նպատակ ունենք professorship-եր, այսպես տրամադրել, լավագույն պրոֆեսորներին, որպեսզի նրանք գան եւ դասավանդեն Երևանի պետական համալսարանում, որովհետեւ համաշխարհային փորձը ցույց է տալիս, որ լավ պրոֆեսորներ ունենալու պարագայում է միայն, որ դու կարող ես տալ որակյալ կրթություն։ Բացի այդ, նաեւ scholarship-եր, տարբեր ուսանողներ տարբեր պատճառներով չունեն բարար գումարներ, որպեսզի նրանք սովորեն, եւ այդ նպատակի համար մենք այս տարիների ընթացքում տարբեր աղբյուրներից ստացել ենք բազմաթիվ scholarship-եր, բայց մեր հիմնադրամի կողմից տալ այսպես ինստիտուցիոնալ scholarship-եր եւս բավականին կարեւոր է։ Մենք այս ընթացքում զինել ենք մեր լաբորատորիաները, որոնք տարիներ շարունակ, կարող եմ ասել, տասնամյակներ շարունակ չեն վերազինվել։ Դրանք վերաբերում են քիմիայի ոլորտին, ֆիզիկայի ոլորտին, կենսաբանության, ֆարմացիայի եւ այլ ոլորտներին։ Մենք հիմա զուգահեռաբար անում ենք տարբեր, ուրեմն, լաբորատորիաների վերակառուցումը, բայց դրանք նոր թափով եւ նոր ձևով անելու եւ համաշխարհային զարգացման միտումների հետ համընթաց քայլելու համար մեզ անհրաժեշտ են շատ եւ շատ միջոցներ այդ լաբորատորիաները ամբողջությամբ վերազինելու համար, չնայած ասեմ, որ պետությունը վերջին տարիներին հսկայական գումարներ է հատկացրել այդ ոլորտները զինելու տարբեր տեսակի գիտական սարքավորումներով, տարբեր տեսակի ուրեմն ծրագրերով, լաբորատորիաներով եւ այլն։ Բայց այնուհանդերձ գիտությունը այն ոլորտն է, որ անընդհատ ֆինանսական միջոցներ է պահանջում, եւ այդ միջոցները ուղղվելու են այդ լաբորատորիաների զինմանը, եւ այսպիսի ենթակառուցվածքների զարգացումը, ուսանողական միջավայրի ուրեմն բարելավումը եւ առավել հետաքրքիր դարձնել կրթական ծրագրի հետ կապված։ Շնորհակալություն, որ հիշատակեցիք, մենք 2 տարի առաջ բացել ենք դպրոց STEM անունով, ավագ դպրոց, որը բավականին արդյունավետ եւ հաջող կերպով զարգանում է, հոյակապ աշակերտներ ներգրաված այս դպրոցում, եւ մեր նպատակը այս դպրոցը հիմնելու այն էր, որպեսզի հետագայում այս դպրոցի շրջանավարտները համալրեն մեր STEM կրթության շարքերը, եւ նրանք իրենց դասերը արդեն իսկ անում են հենց այդ լաբորատորիաներում, որտեղ անում են մեր ուսանողները, նրանց դասավանդում են հենց նույն դասախոսները, եւ հույս ունենանք, որ այդ աշակերտների մեծ մասը գալու է հենց Երևանի պետական համալսարան։ Բացի այդ, ես ուզում եմ նշել, որ մենք բազմաթիվ ծրագրեր ենք կանոն նաև Սփյուռքի համար։ Եվ մեր ծրագրերի մի մասը հենց ուղված է Սփյուռքի ինքնության պապանությանը, հայապապանության գործին, մեր հայագիտական ուրեմն ուսումնասիրությունների կամ ինստիտուտի միջոցով մենք անում ենք բազմաթիվ ծրագրեր, բայց Սփյուռքի տարբեր օջախներից մեզ խնդրում են դասընթացներ կազմակերպել իրենց համար, հեռավար դասընթացներ, իսկ դասընթացը ամբողջությամբ հեռավարի փոխելու կամ էլեկտրոնային սարքելու դա եւս բավականին մեծ միջոցներ է պահանջում, եւ այս նպատակի համար եւս ուզում ենք օգտագործել այդ հնարավոր միջոցները։ Պարոն Հովանեսյան, նպատակը այնքան լավն է, որ մտածում ենք հետեւյալի մասին. իսկ արդյոք արժի միայն Միացյալ Նահանգների կամ ամերիկահայ մասնագետների ներուժը կենտրոնացնել, արդյոք չի կարելի սա տարածել արդեն Սփյուռքի մնացած հատվածների մասնագետների ներգրավելու համար? Դուք խոսում եք պրոֆեսորա-դասախոսական կազմ Երևան բերելու, միգուցե նաև հեռավար տարբերակով այստեղ դասավանդելու համար կամ դասախոսություն կարդալու համար, դա շատ լավ է, բայց կարելի է նաև ընդլայնել աշխարհագրությունը։ Արդյոք նման մտադրություններ կան, նպատակներ կան։ Շնորհակալություն հարցի համար, բնականաբար նման նպատակներ կան, ինչու հենց Միացյալ Նահանգներից սկսեցինք, որովհետև նախ մեր շրջանավարտների մեր վերլուծությունները ցույց տվեցին, որ մեր շրջանավարտների մի ստվար հատվածը հենց Միացյալ Նահանգներում են կենտրոնացած եւ Կանադայում, եւ մենք թիրախավորել ենք այս երկու երկրները առաջին փուլի համար, բայց չի բացառվում, որ հետագայում նաեւ տարածվի այլ երկրներում, որտեղ մենք ունենք բականին մեծ թվով շրջանավարտներ, նաեւ դրան նպաստեց, որովհետեւ Միացյալ Նահանգներում գործում է նաեւ այդ հարկազատման արդեն իսկ նշված սկզբունքը, եւ շատ մարդկանց համար առավել հեշտ է գումարը նվիրաբերել, հետո հարկերից այդ գումարը հետ ստանալ։ Սա եւս մի խթան էր, որպեսզի մենք կարողանանք
որպեսզի մենք փորձենք հենց Միացյալ Նահանգներում այս կազմակերպությունը հիմնել։ Մի հստակեցում անենք, սա այնպիսի հիմնադրամի տեսակ է, որի ժամանակ նվիրատվությունները այնքան են անձեռնմխելի, որ գումարները օպերատիվ օգտագործման համար չեն, այսինքն այդ պահին չէ, որ այդ գումարները պետք է օգտագործվեն, այլ լինելու են դրանցից եկած տոկոսներ եւ օգտագործվելու են դրա տոկոսները եւ դրանք էլ լինելու են հաշվետվողական։ Այս մասով հստակեցնենք, որովհետեւ նաեւ հաճախ հիմնադրամների հետ կապված մարդկանց մոտ մտավախություններ են լինում հայտնի դեպքերը հաշվի առնելով։ Եվ այսպես նաև հասկանանք ի վերջո Երևանի պետական համալսարանի դերի բարձրացումը Միացյալ Նահանգներում, Սփյուռքի այլ կազմակերպություններում։ Մեզ ինչ է տալու եւ ինչ ենք շահելու։ Նախ Երևանի պետական համալսարանի, նախ Սփյուռքի համար Երևանի պետական համալսարանը խաղում է եւ կարող է ավելի շատ խաղալ հայապապան գործառույթը իր, որովհետեւ մենք անում ենք եւ արել ենք տարբեր տեսակի ծրագրեր հենց Սփյուռքի մեր հայրենակիցների համար։ Դա կլինի, չգիտեմ, ցեղասպանագիտություն ծրագիրը, դա կլինի Սփյուռքի այսպես լիդերների պատրաստելու ծրագիրը եւ այլն եւ այլն, այսինքն բազմաթիվ են այն ծրագրերը, որոնք մենք ժամանակի ընթացքում արել ենք։ Տարբեր տեսակի դիպրոսներ են կարել ամառային եւ ձմեռային դիպրոսներ, դրանք հնարավոր է շատացնել եւ երբ որ ես գտնում էի տարբեր ժամանակներ Միացյալ Նահանգներում, շատ մեծ պահանջարկ կար, երբ այստեղից արտագաղթած տարբեր պատճառներով արտագաղթած տարբեր ժամանակներում մարդիկ ուզում են իրենց երեխաները չկտրվեն Հայաստանից, կան ամռան ամիսներին որևէ ծրագրի մասնակցել, Երևանի պետական համալսարանը կարող է ստեղծել իրենց համար, իրենց երեխաների համար այդ հնարավորությունը, որտեղ նրանք ուսանեն լեզու, մշակույթ, ինքնություն, կրոն եւ այլն տարբեր դիսցիպլիններ եւ մշտապես կապը պահելով Երևանի պետական համալսարանի հետ, նրանք իրենց կապը կպահեն իրենց հայրենիքի հետ։ Հիմնադրամի մեկնարկ ազդարարող միջոցառում պետք է որ հուլիսի 30-ին տեղի ունենա, ինչ է սպասվում այդ օրը։ Հուլիսի 30-ին, ուրեմն Բերբենքի եկեղեցու Համփեր Հոլում տեղի ունենալու գալա ընթրիկ, որի ընթացքում մենք ներկայացնելու ենք Երևանի պետական համալսարանը վերնշված բոլոր ուրեմն հարցադրումները, որ արեցիք, այն գործառույթները, որոնք Երևանի պետական համալսարանը խաղում է եւ կարող է առավել շատ խաղալ, դա կլինի հայապապանություն, ինքնության պապանություն, երկրի հզորացում, նոր կադրային բանկ, այդ բոլոր, ուրեմն մենք ներկայացնելու ենք այդ օրը, լինելու է ընթրիկ, այդ ներկայացումները, տարբեր տեսակի ծրագրեր են ներկայացվելու ընթրիկի ներկայամարտկանց, եւ դրանից հետո արդեն կլինի նաեւ դրամահավաք, բնականաբար, որը, ինչպես դուք իրավացի նշեցիք, մնալու է Միացյալ Նահանգներում, մենք դա չենք վերելու եւ դա այդպես կուտակվելու է միայն դրա հնարավոր տոկոսները հետագայում օգտագործելու ակնկալիքով։ Դե հուսանք մասնակիցները շատ ակտիվ կլինեն։ Հիմա գանք Երևանի պետական համալսարանին, մասնավորապես ընդունելության քննություններին, մենք գիտենք դրանք սկսվել են եւ արդեն ընթացքի մեջ են, կարծես թե ինչ պատկեր ունենք այս տարի։ Մենք ունենք առաջին փուլով ընդունվածների պատկերը, երկրորդ թափուր տեղերի մրցույթը շուտով նորից կհայտարարվի եւ հետագայում հերակայի մրցույթը կհայտարարվի։ Գիտեք, որ ամբողջը կենտրոնացված է, թե ժամանակին հերական բույերն էին անում, հիմա նույնպես դա տեղի ունենում ԳԹԿ-ի միջոցով, այսինքն հավաքած բալերի շրջանակներում է տեղի ունենալու մրցույթը։ Պետք է ասել, որ մենք այս տարի ունենք աճ դիմորդների եւ բնականաբար նաեւ ընդհուվողների աճ ունենք, եւ Երևանի պետական համալսարանը սովորաբար միջին, այսպես թվերով, Երևանի պետական համալսարանը ընդունվում ամբողջ Հայաստանում դպրոցի շրջանավարտների մոտ 30%-ը, ինչը եւ այսօր ուսանողների քանակով բնականաբար Երևանի պետական համալսարանը առաջինն է։ Մենք ունենք մոտ 14000-ի հասնող ուսանողներ, մոտ 3000-ի հասնող ուրեմն աշխատակազմ եւ կրթություն ենք տրամադրում համարյա բոլոր ոլորտներում։ Այս իմաստով մենք ավանդաբար արդեն որիորդ տարին են մենք խնդիրներ ենք ունենում մի քանի մասնագիտությունների հետ կապված, մնացած մասնագիտություններում բավականին լավ է իրավիճակը, եթե ժամանակին ֆիզիկայի ոլորտում օրինակ իրավիճակը այդքան էլ բարվոք չէր, հիմա արդեն մենք ունենք մրցույթ ֆիզիկայի ոլորտում։ Դե բայց մենք նաև խթանիչ գործոն ենք օգտագործել, որպեսզի մրցույթային վիճակ ստեղծվի։ Այո, մենք օգտագործել ենք տարկետման այդ ուրեմն երևույթը, երբ որ հետ եկավ, շնորհիվ կառավարության, դա բավականին խթանեց, հիմա այլ STEM մասնագիտությունների ոլորտներ եւս ակնկալում են, որ իրենց մոտ տարկետման հարցը կլուծվի եւ իրենց մոտ էլ այդ խթանը կաշխատի։
բայց դրան ուզում էի նշել, որ մի քանի մասնագիտություններ, որոնք շատ պահանջված են երկրում, մասնավորապես երկրաբանություն, քիմիա, դեռևս կարիք ունեն դիմորդների։ Մենք այս վերջի 1 տարվա ընթացքում բավականին մեծ գործեր ենք արել այս ուղղությամբ, նաև գործատուների, արդյունաբերողների հետ ենք աշխատել, հույս ունենք, որ կամաց-կամաց այն ավանդաբար ստեղծված իրավիճակը, որ օրինակ երկրաբան դառնալով հնարավոր չէ, լավ կենսակերպ ապահովել, ճիշտ հակառակն է, որ երկրաբանությունը դա այն ոլորտն է, որը շատ պահանջված է եւ շատ բարձր աշխատավարձ են ստանում, ինչպես նաեւ քիմիայի ոլորտը այսօր, մասնավոր ընկերությունները, նույնիսկ պետական ընկերությունները, պետական մարմինները խնդրում են, որ քիմիկներ նրանց տրամադրենք տարբեր լաբորատորիաներում աշխատելու համար։ Պարոն Հովհաննեսյան, բայց պատկերը ինչու է այդպես, այսինքն ավանդական ձևավորված մասնագիտական ուղղություններ կան, որոնք, այսպես ասեմ, շատ մոդայիկ են, թե կարևորության չգիտակցումն է, միգուցե աշխատաշուկայի հաշվարկն արված չէ, թեկուզ դիմորդների համար, որ իրենք հասկանան, որ մեր աշխատաշուկայում ավելի շատ երկրաբանների անհրաժեշտություն կա, քան միջազգային հարաբերություններում ավարտած որևէ արդեն աշխատակցի։ Դա ավանդաբար ձևավորված սխալ, այսպես պատկերացումներ են, որովհետև տարբեր, հիմա ես չեմ ուզում ֆակուլտետներ նշեմ, որ ինձանից չնեղանան դեկանները, բայց ֆակուլտետներ կան, որ խնդիր երբևէ չեն ունենում, օրինակ դիմորդների եւ ընդունողների հետ կապված, բայց այդ ֆակուլտետի շրջանավարտները, օրինակ 90%-ով չեն աշխատում հենց այն ոլորտում, որտեղ իրենք ավարտել են։ Որովհետև աշխատաշուկան պահանջարկ այդքան մեծ չէ, ինչքան որ բայց օրինակ կենսաբանները, քիմիկները, ֆիզիկները աշխատում են հիմնականում հենց այն ոլորտներում, որը հենց այն մասնագիտությամբ, որտեղ իրենք ավարտել են, հա։ Ես կարծում եմ ձեր նշած գործոնների համալիրն է, այսինքն պետք է աշխատանքներ տանել, մասնագիտական կողմնորոշման դասընթացները շատացնել։ Մենք օրինակ Երևանի պետական համալսարանում մայիս ամսին արեցինք բավականին մեծ էքսպո, Բանու գործ էքսպոն, որտեղ մոտ 30,000 աշակերտ էր եկել եւ այցելու, կասեմ, աշակերտի այցելուներ ենք ունեցել եւ այնտեղ մենք իրենց ցույց ենք տալի, թե ոլորտները ինչքան կարեւոր են նրանց հետագա կյանքի համար։ Եվ ամփոփելով զրույցը, շատ լավ է, որ շատ դիմորդներ կան, բայց նաեւ շատ կարեւոր է, թե այս տարիների ընթացքում, նաեւ ձեր ղեկավարման ընթացքում ինչքանով եւ ինչպես է բարձրացել կրթությունը Երևանի պետական համալսարանում, սա ամենակարևորն է։ Մենք պարբերաբար անում ենք որակի գնահատման, ուրեմն մոնիտորինգներ, մեր 4 կրթական ծրագրեր անցել են միջազգային, ուրեմն հավատարմագրում, սա առաջին անգամ էր, որ Երևանի պետական համալսարանում 4 ծրագիր միանգամից անցավ գերմանական ազին կազմակերպության կողմից միջազգային որակի հավատարմագրում ստացավ։ Հիմա մեր մաթեմատիկներն են այդ ուղղության վրա եւ մենք նպատակ ունենք մեր բոլոր կրթական ծրագրերը տանելու միջազգային հավատարմագրման։ Հավատարմագրումը դա այն գործիքն է, որով մենք չափում ենք կրթության որակը։ Նաեւ կրթության որակը չափում է շրջանավարտների գնահատականներով բարարարվածության մակարդակով սովորողների եւ այլ տարբեր ցուցիչներով մենք փորձում ենք ժամանակի ընթացքում այդ ցուցիչները ուժեղացնել եւ բարելավել։ Օրինակ ձեզ ասեմ, որ միայն վերջի 2 տարվա ընթացքում մենք Երևանի պետական համալսարանում տարբեր լսանների մոտ 170 smart գրատախտակներ են կախել, որտեղ ուսանողները մեծ հաճույքով են դա օգտագործում եւ դասախոսները եւս, եւ դա որոշակի ազդեցություն ունեցել է նաեւ կրթության որակի վրա, բայց միայն սա չէ, լավ մասնագետների ներգրավումը, ինչպես սկզբում ասացի, մեր համար առաջնահերթություն է, բայց լավ մասնագետներ ներգրավելու համար նաեւ պետք է լավ աշխատավարձ կարողանանք մենք տալ, որը ցավոք սրտի այսօր դեռևս չեն կարողանում այս խնդիրը լուծել համանապակ բյուջեի շրջանակներում, բայց այնուհանդերձ տարբեր գիտական գրանտների, տարբեր խրախուսական միջոցների շնորհիվ լավ դասախոսները բավականին արժևորված են եւ ֆինանսապես բավականին կայուն դիրքերում են։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Զրուցակիցս Երևանի պետական համալսարանի ռեկտոր Հովհաննես Հովհաննեսյանն էր։ Կհանդիպենք։